Հայը Ավետիս Ահարոնյան, ծննդավայրը Իգդիրմավա 1866 թվական, պաշտոնը Հայաստանի առաջին հանրապետության խորհրդարանի նախագահ, պատգամը կատարյալ ազգը քաղաքակիրթ պիտի լինի և հերոսական միաժամանակ, վայ այն ազգին, որ մեռնել ու մեռցնել չգիտե մի վսեմ գաղափարի համար։ Արարատյան դաշտի հարավ-արևմտյան մասում գտնվող Իգդիրմավա գյուղում 1866-ի հունվարի 4-ին ծնվեց Դարբին Առաքելի կրտսեր որդին՝ Ավետիսը։ Ահարոնյանների տոհմում դարբնությունը ժառանգաբար անցնող արհեստ էր։ Դարբին էր նաև Առաքելի հայրը, Հավթվանցի Հարունը։ Դարբին էին Առաքելի ավագ որդիները՝ Պետրոսը, Պողոսը և Հարունը։ Արարատյան դաշտի գյուղերի արհեստավորներից քչերն էին իրենց արհեստով հաց վաստակում։ Նրանք զբաղվում էին նաև հողագործությամբ։ Փոքրիկ Ավետիսի կյանքն անցնում էր հոր այգում կամ դարբնոցում։ Հետագայում Ավետիս Ահարոնյանը հուզմունքով և հիացմունքով է հիշում հորը, որի հանդեպ պաշտամունք ուներ։ Դրախտ էր մեր այգին, 4 կողմից շրջափակված բարձր պատերով։ Նա հեռվից նման էր պարսպապատ բերդի, ու այդ բարձր, անանցանելի պարիսպների ներսը մի կատարյալ հեքիաթային պարտեզ։ Արհեստավոր հայրս միաժամանակ ժրաջան հողագործ էր և հմուտ, ճաշակով ու գեղասեր պարտիզպան։ Գարունը պճնված ու բուրավետ հարսի պես էր իջնում մեր այգին։ Դռնից ներս մտնելիս առջևդ փռվում էր նախ վարդերի բուրաստանը և շուրջը հոտավետ, սուսամբար կրկչան վտակի ափին։ Բնության գեղեցկությունը այսօրինակ զգացող պատանու հոգին անկասկած մի օր պետք է դրսևորվեր և դառնար հայ գրականության էջերը հարստացնող գոհարներից։ Հետագայում Ահարոնյանն իր հուշերում գրում է, որ իրենց դրախտային այգու ցերեկվա պահապանը 5-6 տարեկանից ինքն ու քույրերից մեկն էր։ Ընդունակ և ուշիմ մեկն է եղել նա բոլոր ականատեսների վկայությամբ մանկության շրջանից։ Եվ նա հետագային իր մասին ակնարկելիս նշում է, որ աչքս բացի ու Մասիսը տեսա։ Մասիսն է եղել իմ առաջին ուսուցիչը։ Դարբին Առաքելի ընտանիքում գրել-կարդալ իմացող միակ մարդը Դարբնի կինը՝ Զարդարն էր։ Ավետիս Ահարոնյանը հետագայում միշտ հիշում էր իր սիրասուն մորը, այդ աստվածավախ ու իմաստուն կնոջը, ով ամեն ինչ արեց իր զավակների, իր ընտանիքի բարօրության համար։ Մայրս բերեց մեր տունը հերոսականն ու վսեմը։ Նա մեր աշխարհի զուլումը երգեց ինձ և չքնաղ ու կախարդական հերոսապատումի երազական գիրքը բացեց իմ առջև։ Այնտեղ, ուր թշվառություն ու զուլում կա, առնական, անձնազոհ գործերի նկարագիրը միակ ավետարանն է։ Բալա, տեսնում ես Մասիսը։ Նրա խորքերի մեջ մի աժդահա կա շղթայված։ Աստված չանի, որ դուրս գա։ Ինչի մայրիկ, աշխարհը կքանդի։ Յանի այս աշխարհը հենց քանդվելու է, վերջացնում է նա խորունկ հառաչանքով։ Որքան Դարբին Առաքելը մեղմ բնավորության տեր, ճակատագրի տնօրինությանը հավատացող և անտրտունջ մարդ էր, նույնքան Զարդարը ուժեղ բնավորությամբ օժտված կին էր։ Նա սկսում է 7 տարեկան Ավետիսին կարդալ սովորեցնել։ Մի քանի ամիս հետո Զարդարը որոշում է ավելի գիտուն ուսուցչի վստահել իր որդու կրթությունը։ 7 տարեկան հասակում մայրը, որը նրա առաջին ուսուցիչն է եղել և սովորեցրել է գրագիտություն գրքի իմաստով, իսկ Ահարոնյանն իր առաջին ուսուցիչը համարում է Մասիսը։ Նա գտնում է, որ այն հայը, որ ծնվում է Մասիսի ստորոտում, միշտ իր գլխի վրա ունի Մասիսի մռայլը։ Սա շատ տարօրինակ բնութագիր է հայ գրողի համար։ Այդ Մասիսը վեհորեն, մերկ, առանց անտառների, առանց ուրեմն ծիլ ու ծաղկի, առանց կանաչի, իր մերկության մեջ սքանչելիորեն գեղեցիկ, ահա այս Մասիսը ազդում է ամեն մի հայ մարդու վրա, ասում էր Ավետիս Ահարոնյանը, եւ նրա հոգում դնում է մի անջնջելի տրտմություն։ Դասերից հետո Ավետիսն իր հոր դարբնոցում էր։ Եղբայրների հետ միասին փոքրիկ Ավոն նույնպես հոր գործը թեթևացնելու ցանկություն ուներ։ Եղբայրների հանձնարարությամբ նա անցնում է դարբնոցի փուքսի հետևը, մասնակից դառնալու ընդհանուր աշխատանքին։ Սակայն Դարբին Առաքելը, ում համար իր կրտսեր զավակը տարբեր տղա էր, ասում էր. «Չէ, բալա, կրանն ու փուքսը քո բանը չեն, քոնը գիրքն է»։ Վաղ առավոտ հավախոսից առաջ հայրս ոտքի էր ու զարթնեցնում էր 3 եղբայրներիս։ Ամառ թե ձմեռ, ու մինչ որդիները կհագնվեին, նա լվացվում էր
իր ամենօրյա վաղորդյան աղոթքն էր ասում, դեպի աղոթարան դարձած. «Բարի լույս Քրիստոս Աստված, դու մարդին նամարդի մուխտաչ չանես, իմ ես ծետ ու պետին խնայես, իմ երկեն ձեռքը կարճ չանես, Տեր Հիսուս Քրիստոս, դու հասնես ամեն խեղճի, անճարի, ամենեն վերջ ես օջախի վրա, հովանիդ անպակաս անես, Տեր, դու իմ գործին հաջողություն տաս»։ Տառապանքի մեջ արարումը տեսնելու խորհուրդը Ահարոնյանի մեջ եղել է դեռ վաղ մանկությունից, եւ վաղ մանկությունից նա ապրել է այս սքանչելիքը։ Իսկ հայրը նրան թույլ չէր տալիս դարբնոցում աշխատելու։ Դու ուրիշ ես, զավակս, իսկ եղբայրները գորովանքով, ըստ էության խորտ եղբայրները, գորովանքով նայում են իրենց կրտսեր եղբորը եւ ուրախանում էին, որ հայրը նրա նկատմամբ ունի այդպիսի գորովանք։ Նրա մեջ ինչ որ ներքին բնազդով, գյուղացուն միայն բնորոշ, հողի մարդուն բնորոշ բնազդով տեսնում էր ապագա մեծին, հայրը, եւ գտնում էր, որ նա պիտի ստանա կրթություն։ Հազիվ էր Ավետիսը 1 տարի հաճախել Իգդիրի դպրոցը, երբ վրա է հասնում 1877-78-ի ռուս-թուրքական պատերազմը։ Սուրմալու գավառը սահմանակից էր Թուրքիային։ 11-12 տարեկան Ավետիսն առաջին անգամ իր կյանքում ականատես է լինում արևմտահայ ժողովրդի տառապանքին։ Իր մանկական հոգու վրա դրոշմված ամենազորեղ տպավորություններից մեկն է թշվառ հալածական ժողովրդի տանջանքը։ Շատ չանցած փոքրիկ տղան ապագայի մեծ հայը տեսնում է նաև իր հայրենի գյուղի գաղթը, կամ ինչպես ինքն է գրում, փախը։ Որքան աշխատանք, որքան քրտինք ու ճիգ կորան մեկ հատիկ պատերազմի երեսից։ Ամեն բան պետք է նորից սկսել։ Ծերունի հայրս երրորդ անգամ պիտի բույն շիներ, որպեսզի 36 տարի հետո իր զավակները նորեն փախուստի ճամփան բռնեն ու Թուրքին թողնեն մեր տարիների վաստակն ու բնակությունը ամբողջ մեր հայրենիքի հետ։ Անհնարին է, ահա որ է ճակատագիրը մեր ցեղի, որ պետք է վերջապես փոխվի։ Կարճ ժամանակ անց մահանում է Ավետիս Ահարոնյանի հայրը։ Սիրելի հոր ու ամուսնու մահը անասելի կորուստ էր Ահարոնյանների ընտանիքում։ Շուտով ուսման վարձը չվճարելու պատճառով դպրոցից դուրս մնաց Ահարոնյանների ընտանիքի միակ գրաճանաչ զավակը՝ փոքրիկ Ավոն։ Այրի Զարդարը լարեց ճախարակը եւ գիշեր-ցերեկ աշխատեց, որպեսզի կարողանար վաստակել որդու ուսման վարձը։ Կարճ ժամանակ անց Ավետիս Ահարոնյանը շարունակում է ուսումը։ Օրերից մի օր նրանց դպրոցում հյուրընկալվում է Մկրտիչ Պորտուգալյանը։ Հետագայում Ահարոնյանը այդ օրվա մասին գրում է. Պորտուգալյանը իր խոսքը վերջացրեց մի սքանչելի ներփողով հայ հայրենիքին եւ ազատությանը։ Զավակներս, սիրեցեք Հայաստանը, կոչեց։ Նա արժանի է ձեր սիրուն, ինչպես ձեր հարազատ մայրը։ Տպավորությունը ցնցող էր։ Պատանեկության օրերի ամենաուժեղ տպավորությունն էր այս, որ մնաց անջնջելի, որպես ծառի վրա փորագրված մի կախարդիչ անուն։ Հայաստանում է բունը եւ անունը կամացուկ ծածկվում ու թաղվում է սրտում։ Այսպես թաղվեց իմ սրտում Հայաստանը։ Հազիվ 13 տարեկան է եւ իմ հոգում ապրում էր ու աճում հայ հայրենիքի քաղաքացին։ Իզուր չէր, որ ես ծնվել էի Մասիսի ստորոտում, Հայաստանի կենտրոնում, որպեսզի ես ոչ ռուսահայ լինեմ, ոչ պարսկահայ եւ ոչ թուրքահայ, այլ միայն հայ։ Ճեմարանի հենց աթոռներից սկսած նա բուրըն հետաքրքրություն է ցույց տալիս դեպի հայկական կյանքը, հեղափոխական կյանքը եւ հետագային ասում է ես միայն կյանքումս մի աթոռի ցանկություն ունեցա, այն էլ Ռաֆիի աթոռն էր։ 1887 թվականին Ավետիս Ահարոնյանն ամուսնանում է իրենց հարևան բարեկեցիկ ընտանիքի դուստր Նազարենց Անուշի հետ, որը 4 եղբայրների միակ քույրն էր եւ գյուղի ամենից գեղեցիկ աղջիկը։ Այդ թվականից սկսվում է Ահարոնյանի գրական եւ առհասարակ հանրային գործունեության բուն շրջանը։ 80-ական թվականներին Թիֆլիսում, որը կովկասահայության մտավոր կենտրոնն էր, հրատարակվում էին մի շարք հայկական պարբերականներ։ Ահարոնյանն իր անդրանիկ թղթակցությունը Իգդիրից ուղարկում է Արձագանք շաբաթաթերթին։ Ավարտելուց հետո ճեմարանը նա ուսուցչություն է անում մի առժամանակ եւ հետո հնարավորություն է ստեղծվում, որ գնա Եվրոպա ուսանելու համար։ Անցնում է նա Եվրոպա
Լոզանում սովորում է պատմափիլիսոփայական բաժնում, նրանից հետո ավարտելուց հետո այդ ճյուղը անցնում է Փարիզ, Սորբոնի համալսարանում հետևում է գրականության ճյուղին։ Արտասահման մեկնելուց առաջ Ահարոնյանը կանգ է առնում Թիֆլիսում, ուր առիթ է ունենում ծանոթանալու այդ ժամանակաշրջանի հայ գրական եւ հասարակական գործիչների հետ։ Նա ծանոթանում է հայ հեղափոխական դաշնակցության 3 հիմնադիրներից Քրիստափոր Միքայելյանի եւ Սիմոն Զավարյանի հետ։ Ուսումնառության ընթացքում Ավետիս Ահարոնյանը վայր չի դնում իր գրիչը։ Իգդիրում արևմտահայ գաղթականների կյանքից գրած պատմվածքներին հետևում են արևմտահայ ազատագրական շարժմանը նվիրված պատմվածքները։ Նրան ոգևորողներից մեկը Քրիստափոր Միքայելյանն էր, ում հետ ամիսներ առաջ Ահարոնյանը ծանոթացել էր Թիֆլիսում։ Հազիվ Ժնև հասած նույն թվի աշնանը նա, Քրիստափոր Միքայելյանը, մի օր եկավ Լոզան, գտավ ինձ, երկար խոսեց, բացատրեց մեր հարցի վիճակը, մեր ժողովրդի կրած ծանր հոգեկան տագնապն ու բեկումը, հավատն ամրապնդելու անհրաժեշտությունը։ Խոսեց, համոզեց, հմայեց ինձ իր թավ, ողբերգակ ձայնով ու պարտադրեց փոքրիկ պատկերներ գրել դրոշակի համար։ Եվ առաջին իսկ պատկերի նյութը ինքը տվեց ինձ ու գնաց։ Գնաց եւ ես մնացի խորունկ մտածումի մեջ։ Դրոշակից ու Քրիստափորից չեմ ազատվի, ապա ուսումը երկար խորհեցի, ճար չկար, պետք էր անել եւ մեկը եւ մյուսը։ Անհնարին էր մերժել Քրիստափորին։ Ոչ միայն նրանից ամաչում էի, այլ նաեւ նույն անբացատրելի խորհրդավոր վախ զգում։ Հեռանալուց հետո նրա ձայնը երկար ժամանակ հնչում էր իմ ականջներում։ Նրա կուսակցական պատկանելիության ստույգ թվականը որևէտեղ նշված չի, բայց 1904-ին նա հրավիրվեց Դաշնակցության խորհրդաժողովին մասնակցելու որպես պատգամավոր, նշանակում է նա արդեն հայտնի դաշնակցական պիտի եղած լիներ եւ 1900 թվականին արդեն գուցեև դաշնակցության շարքերներ անցել, որտեղ 1894-96 թվականի ջարդերից հետո նա բուռն հասարակական քաղաքական գործունեություն էր ծավալում, գրում էր նաև մամուլին եւ ուսուցիչների միջոցով կազմակերպել էր հայ գաղթականների օգնության ֆոնդ, իրենց տանը, ինքն էլ ղեկավարում էր այդ ֆոնդը։ 1902-ին Ավետիս Ահարոնյանը վերադառնում է Կովկաս եւ հաստատվում Թիֆլիսում, ուր ստանձնում է Մուրճ ամսագրի գրական բաժնի պատասխանատու խմբագրի գործը։ 1905 թվականի ամռանը Ավետիս Ահարոնյանը կրկին մեկնում է Եվրոպա, հայկական հարցը եւս մեկ անգամ քաղաքական ասպարեզ բերելու նպատակով, այնուհետև Կովկաս է վերադառնում 1906 թվականին։ Նրան հանձնվում է նաև Թիֆլիսի Ներսիսյան դպրոցի տնօրինության պարտականությունը, ապա 1907 թվականին ժամանակի կաթողիկոսի Խրիմյան հայրիկի հանձնարարությամբ նա Յութուջյան եպիսկոպոսի հետ մեկնում է Հոլանդիա, Հահագա կամ ինչպես ասվում է նաև Լահե քաղաքի խաղաղության վեաժողովին մասնակցելու համար։ Հայ ժողովուրդ, ես քեզ եմ ասում, ահա հազար մութ ձեռներ քո Գողգոթայի վրա վիհ են փորում, քո նահատակության խաչը տնկելու։ Մայր երկիրն է դրնդում թշնամու բազուկների հարվածներից, փոշին է բարձրանում, բարդ դեպի երկինք, բայց քո խաչը չպիտի տնկվի, եւ քո Գողգոթան քո ռազմիկների ոտքերի տակ պիտի տնքա։ Ձերբակալվում է շատ դաշնակցական գործիչների հետ, նաև Ավետիս Ահարոնյանը եւ դետվում է Թիֆլիսի հայտնի Մետեխի բանտը։ Միջամտություններ են լինում դրսից, հատկապես եվրոպացի մեծ դեմքերի կողմից, գրություններ են հղվում ռուսական կառավարությանը ազատելու համար Ավետիս Ահարոնյանին։ Եվ 2 տարուց հետո Ավետիս Ահարոնյանը 20,000 ռուբլի երաշխավորությամբ ազատ է արձակվում։
Թուրքական սահմանադրության շնորհիվ Ավետիս Ահարոնյանի երկերը այլևս ազատ մուտք ունեին Թուրքիա, եւ արևմտահայության տառապանքի ու պայքարի երկչի անունը ծանոթ էր ժողովրդի լայն զանգվածներին։ Ամենուրեք արևմտահայ ժողովուրդը ընդունում է Ահարոնյանին խանդավառ ցույցերով։ Ամենից ջերմ եւ ամենից հուզիչ ընդունելությունը կատարում է Տրապիզոնի հայությունը։ Երբ Ավետիս Ահարոնյանի եւ իր ուղեկիցների կարգը մոտենում է Տրապիզոնին, ժողովուրդը սկսում է երգել Ահարոնյանի «Արցունքի հովիտը թատերգության» նազեի օրորը։ Գնիր իմ վալիկ, օրոր իշարա, դու լաց մի լինիր, ես շատ եմ լացել։ Ահարոնյանը դիպուկ տեսնող էր եւ 1906 թվականին հրատարակվեց նրա ուրեմն երկերի ժողովածուն Արազը Մերժիկի Սուրբը Ահարոնյանն արդեն դարձավ հայ գրականության դասական գրողներից մեկը։ Պատահական չէր, որ հայ գրականության անթոլոգիա կազմելիս Գորկին նաև ընտրեց Ահարոնյանի մայրերը պատմվածքը։ Պորսից Եվրոպա անցնելով Ահարոնյանը կրկին հաստատվում է Շվեյցարիայում եւ նվիրվում գրականությանը։ Ահարոնյանը Եվրոպայում է մնում մինչև 1916 թվականը, որից հետո վերադառնում է Կովկաս։ Նույն թվականին վախճանվում է Ավետիս Ահարոնյանի կինը, Անուշ Նազարյան Ահարոնյանը։ Կորուստը անասելի էր, տառապանքը անսահման։ Սակայն Ահարոնյանին եւ որբ մնացած 4 զավակներին խնամող ձեռք էր պետք։ 1917-ին Ավետիս Ահարոնյանը ամուսնանում է այրի տիկին Նվարդ Ժամհարյանի հետ։ 1917-ի սեպտեմբեր-հոկտեմբերին Թիֆլիսում տեղի ունենում Կովկասի հայոց ազգային համագումարը։ Համագումարն ընտրում է իր գործադիր մարմինը՝ Կովկասի հայոց ազգային խորհուրդը, որի նախագահ է ընտրվում Ավետիս Ահարոնյանը։ 1917-ի հոկտեմբերից սկսած ռուսական բանակը սկսում է լքել Արևմտյան Հայաստանում իր նվաճած շրջանները եւ քաշվել դեպի Ռուսաստան։ Մենակ մնացած եւ գրեթե անկազմակերպ հայությունը ստիպված էր դիմագրավել թուրքական վտանգը։ Գրական կյանքի մեջ մեծ շրջադարձ էր կուսակցական պատկանելությունը, որովհետև ոչ միայն կուսակցության պարտադրանքը կար, էությամբ ինքը նվիրյալն էր, ուխտավորն էր այս ժողովրդի եւ չէր կարող սոս գրողի իր փառքով ապրել։ Եվ նա ակտիվորեն մասնակցում էր հայ քաղաքական կյանքում տեղ ունեցող գրեթե բոլոր երևույթներին։ Պատահական չէր, որ նա այդ այսպես կոչված դաշնակցության դատի մեջ ձերբակալվեց 1909-ին, սկզբում Բաքվի բանտում, ապա նաև տեղափոխվեց Ռոստովից Նովոչերկասկ եւ վատթարացավ Ավետիս Ահարոնյանի առողջությունը։ Թոքերի ծանր հիվանդություն վաստակեց այս ընթացքում, չնայած չլռեց նրա գրիչը։ Հուսահատության եւ լքումի այդ օրերում դարձյալ հնչում է Ավետիս Ահարոնյանի եւ խարազանող եւ հուսադրիչ խոսքը։ 1918 թվականի մայիսին Թիֆլիսի Հորիզոն թերթում նա հանդես է գալիս հրաշքը կա հոդվածաշարով։ Հայոց աշխարհ, ես քեզ եմ ասում, երանի նրանց, որոնք չգիտեն այն, ինչ ես գիտեմ։ Հեռուները պատրաստվող փոթորիկի առաջին տնքոցն է այն, անդունդներում իրար կրծոտող ուժերի բախումը, որից հողն է դրնդում մեր ոտների տակ։ Մեր հայրենի լեռնալան ջրից ծպծփան ու պղտոր հեղեղն է իջնում մռնչալով, ցցվիր ու ծառացիր, ցեղիմ, ապա թե ոչ նրա հորձանքների տակ կթափվեն քո բոցոտ հույսերը, քո բախտը, քո որչափ եղերական, նույնքան հերոսական, շքեղ պատմությունը, հայ ժողովուրդ, ես քեզ եմ ասում, հատուցման ժամն է հասել։ Մեծ հայի երազած փափագած հրաշքը իրոք կատարվում է։ Հայաստանը հռչակվում է անկախ պետություն։ 2 շաբաթ հետո Հայաստանի Հանրապետության կառավարությունը մի պատվիրակություն է ուղարկում պոլիս, բանակցելու թուրքական կառավարության հետ Բաթումի դաշնագրի որոշ կետերի շուրջ։ Այդ պատվիրակության նախագահ է նշանակվում Ավետիս Ահարոնյանը։ Բուրըն աշխատանքներ է ծավալել նա այս ընթացքում, մեկ կողմ է թողել իր գրիչը եւ նվիրվել քաղաքական, հասարակական աշխատանքների։ Եվ արդեն 18 թվականին մեզ բոլորին ծանոթ դեպքերն են տեղի ունենում, բուրըն հերոսամարտեր ընդդեմ թուրքերի եւ վերջապես Սարդարաբադի, Բաշաբարանի, Ղարաքիլիսայի նշանավոր ճակատամարտերը։ Այստեղ Ահարոնյանը ոգի բռին աշխատանք է տանում, որ հայ ժողովուրդը
չհուսահատվի։ Բայց նավը մոտենում է ափերին, ճամփորդությունս խոհերով ու ցավերով հարուստ մոտենում է իր վախճանին։ 2 օրից նորից հայրենի օդը կշնչեմ մեր գեղանիստ Երևանում, Հրազդանի հավիտենական անուշ վշվշոցի տակ, Մասսի ու Արագածի մայրական ծոցում։ Հայրենիքի սկիզիչ կարոտն ունիմ, իմ ավեր, իմ տանջված հայրենիքի։ Ահա փակում եմ ցավի ու տրտմության էջերը։ Ահ, ինչպես կուզեի, որ նրանք անդարձ փակվեին, եւ մեր օրերի աղետավոր դժնդակ պատմությունը մի վատ երազի պես այլևս երբեք չգար մեր հոգին ալեկոծելու, մեր սրտերն արյունոտելու։ 1919 թվականի հունվարին Հայաստանի Հանրապետության կառավարությունը նշանակում է մի նոր պատվիրակություն՝ հայկական պահանջները Փարիզի խորհրդաժողովում ներկայացնելու համար։ Այդ պատվիրակության նախագահ է նշանակվում դարձյալ Ավետիս Ահարոնյանը։ Նույն թվականի հունիսին Ահարոնյանի բացակայության պայմաններում վերջինս ընտրվում է Հայաստանի խորհրդարանի անդամ եւ ապա նաեւ խորհրդարանի նախագահ։ 1920 թվականի օգոստոսի 10-ին իբրև Հայաստանի Հանրապետության լիազոր ներկայացուցիչ Ահարոնյանը ստորագրում է Սևրի դաշնագիրը, որով հաղթական դաշնակիցները եւ պարտված Թուրքիան ճանաչում են Հայաստանի անկախ հանրապետությունը։ Կյանքիս ամենաերջանիկ օրն է այս։ 30 տարվա պայքարս, բողոքս, տառապանքս եւ հույսերս պսակվեցին փառավոր հաջողությամբ։ Թուրքական դաշնագիրն ստորագրվեց եւ բոլոր դաշնակից պետությունների համաժողովն այսպիսով հռչակեց միացյալ, անկախ, ազատ Հայաստանը Սևրի սրահում։ 7 տարի, 8 տարի, Ավետիս Ահարոնյանը 16-ից 23 թվականները ոչ մի գեղարվեստական ստեղծագործություն չգրեց։ 1924-ից սկսվեց նրա գրականության, կարելի ասել, երկրորդ շրջանը, երբ նա գրում էր անցյալի կյանքից։ Ղեղոյի արտը, պարտվածները, ստեղծագործությունները, բազմաթիվ այլ ստեղծագործներ, մասնավորապես Արցունքի հովիտը դարձան Ավետիս Ահարոնյանի երկրորդ փուլի ստեղծագործության լավագույն նմուշները։ 1929 թվականին համազգային ընկերության կողմից հիմնադրվեց Բեյրութի հայկական ճեմարանը, որը ղեկավարում էին Լևոն Շանթն ու Նիկոլ Աղբալյանը։ Հայկական ճեմարանն իր գոյության առաջին տարիներին բավականին ծանր նյութական վիճակում էր գտնվում, ինչը սաստիկ մտահոգում էր Ավետիս Ահարոնյան հայրենասերին։ Ահարոնյանը առաջարկում է մի հանդես կազմակերպել ի նպաստ ճեմարանի եւ խոստանում է մասնակցել այդ հանդեսին։ Հարազատներն ու բժիշկները հորդորում են չմասնակցել այդ հանդիսությանը, քանի որ Ահարոնյանը սաստիկ վատառողջ էր։ Հայրենասեր գործիչն անկոտրում էր եւ նա 1934 թվականին Մարսելի խոշոր սրահներից մեկում 2000-ից ավելի հանդիսականների ներկայությամբ բեմ բարձրացավ։ Հայ ժողովուրդը մի առած ունի, Աստված սարը տեսել է, ձյունը դրել։ Ճշմարիտ է այդ առածը ամբողջ աշխարհի համար, բացի մեզնից, մեզ համար չէ դա։ Մեր լեռների վրա ձյունն ավելի ծանր էր, քան մեր լեռների տարողությունը։ Մեր երկրի ձյունը չէր միայն մեր վրա թափվողը, այլ ամբողջ աշխարհի ձյունը։ Մեր ձյունը շատ ծանր եղավ, մեր ժողովրդի ցավը ծանր եղավ, մեր մեջքը խորտակեց եւ երկրե երկիր ընկանք։ Ժամանակն է, որ խորհենք, իրար հասկանանք, այս բոլորի դեմ խաղաղություն փնտրիր, ժողովուրդ հայոց, ներքին խաղաղություն, այն քեզ պետք է, քո հողի եւ ջրի չափ։ 34 թվականին, երբ նա խոսում էր հայ ժողովրդի դարձի մասին, հայ հայրենիքի մասին, գաղութի անհեռանկարայնության մասին, երբ խոսում էր մշակույթի անհրաժեշտության մասին, որպեսզի պահպանվի հայ գաղութը ու մարգարեանում էր հետագա 100 եւ ավելի տարիների կյանքի համար, ահա այդ պահին ավելի ուժեղ կաթվածը պարզապես անդամալույց արեց Ավետիս Ահարոնյանին։ Նա անկավ իր ընկերների ձեռքի վրա, չկարողանալով ավարտել հայ ժողովուրդ բառը, վանկից հետո Ավետիս Ահարոնյանը այլևս չխոսեց։ 14 տարի մեծ հայը, քաղաքական գործիչը, ճանաչված հրապարակախոսն ու փիլիսոփան, իր ժողովրդի ցավի ու պայքարի երգիչը, նվիրյալ դաշնակցականն ու սիրելի հայրը գանված մնաց անկողնում։ Անխոս ու անշարժ։ Նա 14 տարի ոչ մի բառ չարտասանեց, սակայն դեռևս որքան ասելիք ուներ, որքան սեր ու նվիրում ուներ տալու իր տարագիր ժողովրդին, որքան փիլիսոփայություն ուներ փոխանցելու իր իմաստության կարիքն ունեցող ազգին։ Նա ապրեց այսպես 14 տարի, տառապեց իր ամբողջ մի դար, կարելի ասել։ Ապրած կյանքի ամբողջ իմաստավորությունը մթագնվեց կաթվածահար կյանքի ամբողջ 14 տարիների մեջ։ Եվ վախճանվեց ուղիղ 60 տարի առաջ 1948 թվականին, եւ նրա վախճանի մասին բացառապես որևէ արձագանք չեղավ, ինչպես 52 թվականին մահացավ Լևոն Շանթը եւ նրա մահվան վերաբերյալ արձագանք չեղավ։ Հայրենիքի կարոտը հոգում
հայրենիքի տեսքը իր սրտի մեջ, Ահարոնյանը մեռավ հայրենիքից հեռու, հայրենիքից լքված, միայն սակավաթիվ մտերիմներով եւ նվիրյալներով շրջապատված։ Մինչդեռ չզգացվեց, չլսվեց, չիմացվեց, բայց հայ գրականությունը կորցրեց մեծագույն իր զավակներից մեկին, հայ գրականության շղթաներից մեկը առանց Ավետիս Ահարոնյանի պակաս է։ Եվ հիրավի տասնյակ տարիներ հանուն հայ ժողովրդի ազատության նա պայքարեց բռնակալության դեմ։ Ապրեց հայության սահմռկեցնող ողբերգությունը, ապա հրաշքով փրկված Հայաստանի ազատության ակնատեսը եւ կերտողներից մեկը դարձավ։ Մեծ հայը Ավետիս Ահարոնյանը վերջին տողերը, որոնք կարողացավ թղթին հանձնել, հետևյալն էր. Հավատա, հայրենիք, վիրավոր ու արյունակամ, դուն դարձյալ պիտի ապրիս։ Վասնզի անապատների բոլոր ոռնացող խուժաններն իսկ անզոր են սպանել լույսը, որ մի բարի Աստված, մի գթոտ Աստված մի օր քո կարկառուն բազուկների մեջ դրեց։ Ով դու հույսի հայրենիք, լույսի հայրենիք, երդվում եմ, որ դու պիտի ապրիս։